Ռոզալը, եթե դուք ուզում եք իմանալ, թե ինչպիսի մանկություն են ունեցել ձեր սիրած արվեստագետները, ապա ես ձեզ կօգնեմ։ Այսօրվա իմ հյուրն է տաղանդավոր երգչուհին Նանը։ Ողջույն, Նանա։ Ողջույն, Ռոզալի։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, դու ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Նանա, արի մի անց խաղ խաղանք եւ զրուցենք։ Մեծ սիրով, արի փորձենք։ Նանա, ո՞րն է եղել քո սիրած խաղը։ Իմ սիրած խաղը եղել է գործագործը։ Գիտես գործագործ խաղը։ Այո։ Դա է եղել։ Շատ եմ սիրում եւ նաեւ փոքր հասակից ես բացի այն որ գնացել եմ երաժշտական դպրոց, նաեւ գնացել եմ կարատեի եւ ես շատ երկար տարիներ զբաղվել եմ կարատեով։ Ունեմ գոտիներ, մրցումների եմ մասնակցել եւ այսպես ես շատ աշխուժ եմ, աշխուժ մանկություն եմ ունեցել եւ մեծացել եմ տղա երեխայի պես։ Նանա, ո՞րն է քո սիրած խաղը։ Իոնակ շատ մեծ սիրով ցանկանայի ասենք խաղալ էլի գործագործ։ Կպատմես քո մանկությունից։ Քանի որ ես շատ չար մանկություն եմ ունեցել, շատ չար մանկություն։ Երեթե իմ չարությունները, որոնք որ ասենք կապված է եղել դպրոցի հետ, բոլոր դասատուները անընդհատ բողոքում են եղել, իմ բոլոր չարությունները կապված են որ շատ տղաների եմ ծեծել փոքր ժամանակ, երևի այս հաղորդումը որի մեր հարևանները տեսնեն, ասենք իրենք կհասկանան ինչի մասին է խոսքը գնում, եւ ասեմ այդպես ամբողջ մանկությանս ընթացքում մենակ այն եմ հիշում որ առավոտից երեկո ես կռիվներ էի անում, տղաներ էի ծեծում, հետո այդպես։ Նանա, դու պատրաստ ես իմ բլից հարցերի։ Իհարկե պատրաստ եմ, գնացինք։ Դե ուրեմն գնացինք։ Ծննդյանօր 04/04 ապրիլի 4-ին։ Ծննդավայր Երևան։ Կենթանակերպի նշան։ Խոյ։ Սիրած գույն։ Սպիտակ։ Սիրած ծաղիկ։ Վարդ։ Սիրած կենթանի։ Շունիկ։ Սիրած մանկական խաղ։ Գործագործ։ Հոբբի։ Երգ։ Սիրած սպորտաձև։ Բոլորը։ Նախընտրած հեքիաթ։ Մոխրոտիկը։ Հեքիաթի հերոս։ Մոխրոտիկը։ Սիրած մուլտֆիլմ։ Մուլտֆիլմ։ Բոլոր մուլտիկներն շատ եմ սիրում, բայց այս վերջերս նայում եմ Մաշան եւ Մեդվեդը։ Կարքախոս։ Այո։ Շնորհակալություն։ Քեզ եմ շնորհակալ հրավերքի համար։ Շատ ապրես։ Եթերում մանկան աչքերով էջն են։ Եվ ես Ռոզալը։ Կհանդիպենք օրը ցերեկով ծրագրի ընթացքում։